բոլոր տրվելիք հարցերը քնիչի կողմից նախապես համաձայնեցվում են հոգեբանի հետ եւ դրական բարեհոգեբանական մտնոլորտում իրականանում է հարցաքննությունը։ Սուսաննա Մինասյանը մեկն է այն 33 հոգեբաններից, որոնք ներգրաված են անչափահասի անգործունակի կամ հոգեկան առողջության խնդիր ունեցող անձի մասնակցությամբ քննչական գործողությունների կատարմանը։ Հոգեբանի պարտադիր մասնակցությունը նման գործերում քրեական դատավարության օրենսգրքի պահանջն է։ Քննչական գործողություններին մասնակից դառնալու համար հոգեբանները դասընթացների են մասնակցել եւ համապատասխան որակավորում ստացել։ Հոգեբանները, ովքեր ցանկանում են որակավորվել, մասնակցում են որակավորման համապատասխան դասընթացների, որը ներառում է ինչպես տեսական, այնպես էլ գործնական հատված, այսինքն նրանք նաեւ պրակտիկա են անցնում համապատասխան քննչական մարմիններում։ Դրանից հետո նրանց տրվում է համապատասխան փաստաթուղթ, որ նրանք հաղթարել են որակավորման դասընթացների փուլը։ Այս փուլին հաջորդում է արդեն որակավորման ստուգման փուլը, որը հաղթարելու դեպքում հոգեբանը ստանում է վկայական։ Նպատակը այն է, որ այս անձանց իրավունքների աշխարհման համար ներգրավեն այնպիսի հոգեբաներ, որոնք տեղյակ են միջազգային համապատասխան չափանիշներին, տեղյակ են նաև ներպետական օրենսդրությանը և կարող են պատշաճ օգնություն ցուցաբերել այս անձանց։ Քննչական կոմիտեից տեղեկացնում են, քննիչը և հոգեբանը նախնական զրույցի միջոցով հստակեցնում են, թե ինչ ձևաչափով և ինչ բովանդակության հարցեր կարող են ուղղվել վարույթում ներգրաված անչափահասին, անգործունակին կամ հոգեկան առողջության խնդիր ունեցող անձին։ Հոգեբանը, օգտագործելով իր մասնագիտական ունակությունները, կարող է ձևակերպել հարցը այնպես, որ տրավմայի չենթարկի երեխայի հոգեկան առողջությունը, իսկ քննիչը այդ ընթացքում կարող է իր վարույթի համար ձեռք բերել անհրաժեշտ տեղեկ կատվություն։ Մինչ ուրեմն նախաքննությունը քննիչի իրազեկմամբ եւ թույլտվությամբ նաեւ իհարկե այսպես զրույց է տեղի ունենում անչափահասի հետ, որպեսզի դրական կոնտակտ հոգեբանական լեզվով ասած ռապորտ ստեղծվի, զրույց է իրականանում անչափահասի հետ իր ընդհանուր հետաքրքրությունների վերաբերյալ, իր կենսաբանական տվյալների վերաբերյալ եւ ավելի շատ այսպես վստահության մտնոլորտ է ստեղծում, ինչը շատ կարևոր է։ Ապակ քննիչ Նազելի Սարգսյանը նշում է, քննչական գործողության ավարտից հետո հոգեբանները տրամադրում են նաև մասնագիտական կարծիքներ։ Մասնագիտական կարծիքները վարույթն իրականացնող մարմիններին թույլ են տալիս եւ հնարավորություն են տալիս ձեռք բերել տեղեկություններ անչափահասի կողմից հայտնած տեղեկությունների, օրինակ հավաստիության վերաբերյալ կամ այլ անձանց կողմից նրա նկատմամբ ներգործություն ունենալու կամ չունենալու վերաբերյալ։ 2023 թվականի հունվարի 1-ից մինչև հոկտեմբերի 1-ը որակավորված հոգեբանները մասնակցել են շուրջ 1600 քննչական գործողության։ Քրիստիան Թորոսյան, Արամ Հարությունյան, Նուրեր։